Մենք պետք է հասկանանք ճանաչելով ինչ խնդիր ենք լուծում։ Այսինքն Հայաստանի Հանրապետության կողմից ճանաչումը դե յուրե է, որտեղ դե ֆակտո մենք ճանաչել ենք։ Դե յուրե ճանաչումը պետք է հստակ ռազմավարական պլանի մի մաս լինի, այսինքն չճանաչենք ճանաչելու համար, կամ դրանով ում ենք ինչ ուզում ցույց տալ։ Ինչու եմ սա ասում, որտեղ եթե հարցեր կան, ասենք ճանաչելուց հետո արդյոք Արցախը կամ Հայաստանի սահմանները ավելի պաշտպանված են լինելու, ճանաչելուց հետո արդյոք մենք ավելի լավ դիվանագիտական առումով ավելի լավ դիրքերում ենք լինելու, այսինքն դա ինչպես ենք օգտագործելու։ Եթե այս առումով չկա տեսլական, ուղղակի ճանաչել ճանաչելու համար, ես կարծում եմ դեռևս բավականին երկար աշխատանք ունենք անելու, որ այդ պահին հասնենք։ Այս իրավիճակում ես դա չեմ տեսնում, այսինքն մենք ճանաչելով Մինսկի խումբը կտանենք լուծարման, եթե հիմա ճանաչենք, եւ լայնամասշտաբ պատերազմի մեջ կմտնենք, որովհետեւ Ադրբեջանը այլ ընտրանք չի ունենա, եւ մյուս կողմից մենք կկորցնենք Մինսկի խմբի համանախագահ երկրների սիմպաթիան եղած եւ նաեւ միջազգային հանրության եղած սիմպաթիան, որովհետեւ բոլորը աջակցում են Մինսկի խմբին։ Եթե մենք Միսկի խմբին արհամարում ենք եւ գնում ենք դրա լուծարման ճանապարհով, ապա հետևանքներին պետք է պատրաստ լինենք։ Հիմա պատրաստ ենք մենք այդ հետևանքներին, ես կարծում եմ, որ ոչ, եւ բնականաբար այստեղ հապշտապ ինչ որ մոտեցումները բան հայրենասիրական ցույց տալ, որ ասենք մեկ ավելի շատ հայրենասեր, մեկ ավելի պակաս, բան, կարծում եմ դրա ժամանակը չի։ Մենք երկար գործ ունենք անելու այս առումով։ Կոնկրետ Հայաստանի ճանաչումը այս պահին իմ կարծիքով որևէ բան չի տա, ոչ անվտանգություն ամրապնդելու, ոչ էլ դիվանագիտական առումով բանակցությունների տեսանկյունից մեր դիրքերը ամրապնդելու մասով։ Հայաստանի Հանրապետությունը իր պայմանները առաջ է քաշել, եթե այդ պայմանները բավարարվեն, հա, բնականաբար մենք արդեն հայտարել ենք, որ կան նախապայմաններ բանակցությունները սկսելու, ուրեմն կսկսվեն։ Եթե չեն բավարարում այդ պայմանները, ապա երկրորդ խնդիրն է առաջանում, այդ իրավիճակում մենք ոնց ենք գնալու բանակցելու, հա, այսինքն եթե պետք է պայմաններ առաջադրենք, հետո առանց այդ պայմանների բավարարման գնանք բանակցենք, դա էլ սկզբունքային մոտեցում չի լինի։ Այս պահին ես չգիտեմ մեր մոտեցումը, թե իշխանությունը ինչ մոտեցում ունի այս առումով, այսինքն առանց պայմանների բավարարման գնալու են բանակցելու, թե ոչ։ Ամեն դեպքում ես կարծում եմ բանակցությունների վերսկսումը կարող է թույլատրել լարվածությունը։